Բարի օր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն հայերեն տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանում կորոնադեպքերը օրեցօր ավելանում են, այսօր գրանցվել է COVID-19-ի 1351 նոր դեպք, 445-ը Թբիլիսիում, 369-ը Աջարյայում և 295-ը Իմերետիում։ Վարակը խլել է 14 մարդու կյանք, որոնցից մեկը 30 տարեկան տղամարդ է։ Վերջին 24 ժամվա ընթացքում Քութայիսի ինֆեկցիոն հիվանդանոցում կորոնավիրուսով պայմանավորված մահացության 2 դեպք է գրանցվել։ Վերջիններս 73-ամյա տղամարդ էր Գալիից և 70-ամյակին Սամեգրելոից։ Նախորդ օրը գրանցվել է 337 ապակինում և ապակինվածների ընդհանուր թիվը կազմում է 9003։ Այսօր կայացավ համակարգող խորհրդի նիստ, նիստին հաջորդիվ լրագրողների հարցերին պատասխանել են առողջապահության նախարար Էկատերին Էտիկարաձեն և կառավարության վարչակազմի ղեկավար Նաթիա Մեզվրիշվիլին։ Էկատերին Էտիկարաձեի խոսքով այսօր կորոնավարակակիրների բուժման գործընթացում կներգրավվեն ևս մի քանի կլինիկա։ Ըստ Էտիկարաձեի, այս փուլում հիվանդանոցում գտնվում է 2992 պացիենտ, ովքեր բուժում են ստանում և այսօր նրանցից զգալի մասը պատրաստվում է դուրս գրվել։ Իսկ Նաթիա Մեզրիշվիլու այսօրվանից ուժի մեջ կմտնի օրենք, համաձայն որի Վրաստանի քաղաքացիները, ովքեր երկիր մուտք կգործեն, ՊՇՌ թեստ անցնելուց հետո կինքնամեկուսացվեն և ոչ թե կանցնեն կարանտինային ռեժիմի։ Այսօր Կարմիր գոտում գրանցվել է մահացության ռեկորդային ցուցանիշ, Աջարյայում կորոնավիրուսով մահացել է 7 քաղաքացի, ինչ վերաբերում է COVID-19-ի նոր դեպքերին, ապա գրանցվել է 369 դեպք, ապակինվել 301-ը։ Ընդհանուր առմամբ մարզում ապակինվածների թիվը կազմում է 5684, COVID կլինիկաներում բուժվում է 637 պացիենտ, այդ թվում 24 անչափահաս և 30 հղիկին։ Վերակենդանացման բաժանմունքում է գտնվում 84 վարակակիր, իսկ արեստական շնչառության ներքո 11 քաղաքացի, մարզում կա 56 մահճակալ։ Կորոնավարակի կանխարգելման ուղղված միջոցառումների մասին են այսօր խոսել Թբիլիսիի կառավարության նիստի մեկնարկից առաջ Կախակալաձեն համապատասխան ծառայությունների ներկայացուցիչներին հանձնարարել է սպասարկման կենտրոններում հետևել համապատասխան կանոնների պահպանմանը և անվճար ճաշարաններում կորոնավիրուսային համաճարակով պայմանավորված կարգավորել հերթերն ու բաշխել դիմակները։ Քաղաքապետը խոսել է նաև հասարակական տրանսպորտում կանոնակարգերի պահպանման մասին և ներկայացրել քաղաքապետարանի դիտարկման արդյունքում հայտնաբերված խախտումների վիճակագրությունը։ Ըստ նրա 24 դեպք է գրանցվել, երբ միկրոավտոբուսի վարորդը վարելիս եղել է առանց դիմակի, կիրառվել են համապատասխան պատժամիջոցներ։ Բացահայտվել է 224 դեպք, երբ ուղևորները եղել են առանց դիմակների, ըստ Կախակալաձեի, եթե քաղաքացին հրաժարվի կրել դիմակ, ապա վերջինիս թույլ չի տրվի տեղաշարժվել տրանսպորտով։ Մասնագետները հասարակությանը կոչ են անում խստորեն հետևել հանձնարարականներին, ըստ վերջիններիս համաճարակով պայմանավորված պայքարի պատասխանատվության մեծ մասը բաժին է ընկնում բնակչությանը։ Իմունաբան Բիձինա Կոլումբեգովը հայտնում է, որ առաջիկայում դեպքերի աճը օրական շուրջ 3000 դեպք կհանգեցնի բուժ ոլորտի փլուզմանը։ Ագրարային շուկաներում և տոնավաճառներում մոնիթորինգը շարունակվում է, իրավապահները ինտենսիվորեն վերահսկում են մայրաքաղաքը և Վրաստանի խոշոր քաղաքները։ Շուկաների, տոնավաճառների, ինչպես նաև առևտրի կենտրոնների մուտքերում ներքին գործերի նախարարության աշխատակիցները քաղաքացիների անվտանգության ապահովման նպատակով վերահսկում են հանձնարարականների կատարումը։ Ներքին գործերի նախարարությունը քաղաքացիներին կոչ անում պահպանել սոցիալական հեռավորությունը, կրել շնչադիմակ և ենթարկվել ոստիկանության ցուցումներ։ Կորոնաիրավիճակը Վրաստանի հարևան երկրներում, Հայաստանում նախորդ օրվա ընթացքում գրանցվել է COVID-19-ի 1836 նոր դեպք, ապակինվել 485-ը, մահացել 23-ը։ Վերջին մեկ օրվա ընթացքում Թուրքիայում հաստատվել է վարակի 1894 նոր դեպք, 74 մահացություն, իսկ Ադրբեջանում 584 նոր դեպք, 5 մահացություն։ Եվ Ռուսաստանում, որտեղ վարակման դեպքերը օրեցօր ավելանում են, նախորդ օրվա ընթացքում վարակվել է 15700 մարդ, մահացել 317-ը։
Հայաստանը Ադրբեջան փող մեղադրանքները շարունակվում են ըստ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Մամլուք քարտուղար Շուշան Ստեփանյանի Լեռնային Ղարաբաղի բանակը առավոտյան խոցել է հակառակորդի անօդաչու թռչող սարք։ Բացի այդ, Հայաստանի Պաշտպանության նախարարությունը չի հաստատում Ադրբեջանի կողմից Զանգիլա քաղաքը ռմբագործելու տեղեկությունը։ Հայկական կողմը հերքում է Ադրբեջանի մեղադրանքները եւ Բաքվին մեղադրում խաղաղ բնակչության ռմբագործելու մեջ։ Մինչդեռ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնում է հայկական զինվաճուժերում զոհերի եւ տեխնիկայի կորուստի մասին։ Միևնույն ժամանակ պաշտոնական Բաքուն հակառակ կողմին մեղադրում է արաբոցյան տերտերի ուղությամբ հրետանային կրակ բացելու մեջ։ Հայաստանի արտգործնախարարը Զոհրաբ Մնացականյանը գտնվում է Մոսկվայում, այդ մասին տեղեկությունը տարածում է Արտաքին գերատեսչության մամլո ծառայությունը։ Հայաստանի արտգործնախարարի այցի օրակարգը հայտնի չէ, հատկանշական է, որ պոլիտիկա տեղեկություն է տարածել, որ ԱՄՆ-ի պետքարտուղար Մայք Պոմպեոն հոկտեմբերի 23-ին Վաշինգտոնում կհանդիպի Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հետ։ Ըստ առկա տեղեկությունների, Մայք Պոմպեոն նախ կհանդիպի Ադրբեջանի արտգործնախարարին, իսկ այնուհետև Հայաստանի արտգործնախարարին։ Օրակարգի հիմնական թեման կլինի Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը եւ ռազմական գործողությունները։ Ռուսաստանի արտգործնախարարությունը ԱՄՆ-ի արտարադատության նախարարության կողմից Ռուսաստանի հետախուզական 6 գործակալների Վրաստանում եւ այլ երկրներում գիպերհարցակումների մեջ մեղադրանքը անվանում է հակառուսական գործողություն։ Ռուսաստանը կտրականապես հերքում է մեղադրանքները։ Արտաքին գերատեսչության հայտարարության համաձայն Ռուսաստանի պետական կառույցները ոչ մի կապ չունեն համացանցում առկա վնասակար գործողությունների հետ։ Գործակալությունը ափսոսանք է հայտնում, որ ԱՄՆ-ի նախագահի աշխատակազմը չի տարածում Ռուսաստանի տեղեկատվական միջազգային անվտանգության ոլորտում ռուս-ամերիկյան համագործակցության վերսկսման Ռուսաստանի մոտեցումները։ Ըստ ԱՄՆ-ի արտարադատության նախարարության գիպերհարցակման թիրախը եղել է Վրաստանի խորհրդարանը, վրացական առաջատար լրատվամիջոցները, ինչպես նաև Ֆրանսիայի նախագահական ընտրությունների խափանումը եւ 2020 թվականի ձմեռային օլիմպիական խաղերը։ Ազգային շարժում կուսակցության անդամ Լևան Բեժաշվիլին խոսում է նախընտրական գործընթացում գրանցված խախտումների մասին։ Վերջինս խոսքով Գուրջանիի վարչական շրջանում մի քանի օր է քրեական անկարգություններ են ընթանում, որոնց ապացույցները տարածված են սոցիալական ցանցերում։ Ըստ նրա, գյուղապետը ճնշում է գործադրում ընտրողների վրա, խոսում կոնկրետ փաստերի մասին։ Ազգային շարժումը տարածաշրջանային ոստիկանությունից պահանջում է մանրակրկիտ հետաքննություն անցկացնել և հարցաքննել մարդկանց։ Վրաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Միխայիլ Չխենկելին Քութայիսի միջազգային համալսարանում մասնակցեց առաջին կուրսեցիների երթումնակալության արարողությանը։ Միջոցառումը բացեց համալսարանի ռեկտորը։ Քութայիսի միջազգային համալսարանն առաջին անգամ ուսանողներին ընդունեց անգլալեզու բակալավրիատի կառավարման մաթեմատիկայի և համակարգչային գիտությունների ծրագրերում։ 1112 դիմորդից անցել է 245-ը։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք 18:00-ին։Քվեարկության գաղտնիությունը պաշտպանված է օրենքով, ընտրողը ազատ է իր ընտրության հարցում։ Հիշեք, քվեարկությունը գաղտնի է և ոչ ոք իրավունք չունի վերահսկել կամ բարձրաձայնել ձեր ընտրությունը։ Քվեարկության գաղտնիության ապահովման նպատակով քվեախցիկում լուսանկարելը և տեսանկարելը արգելվում է։ Քո ընտրություն օրենք է, կենտրոնական ընտրական հանձնաժողով։